Ինչն էր պատճառը? Ինչ է կատարում մի հատ գոնե չեք ասի, ժպտալու դուրս է գալի, մեզ կվացատեք գոնե։ Ինչի տենց է զրակացի, բայց ով կարասել։ Ձայներ լսվեցի, ուղակին է լսվեցի։ Չգիտեմ, իր ձայներ եք լսել, մեր ընդմիջման հարցն էինք որոշում։ Ինչի՞։ Ընդմիջման։ Այսպես միահամուռ բոլոր դուրս եկաք ընդմիջման հարցուցելու, պարոն Խաչատրյան։ Հաշվարկությունները վերջացրեցին, դուրս եկան, հիմա սենյակում հետևում են, շարունակ։ Ինչ էի գրեթե բոլորը դուրս եկան Միքայելի խմբակցությունից։ Ես չեմ արձանել, որ գրեթե բոլորը դուրս եկան, դուրս եկան մի հատ բանտամարուն է, հետևել ուստի ընթացքին, ընթացքում անպայման։ Բայց բղավոցել։ Մենք տեսանք, որ իրար հրմշտելով ներս մտան։ Ոչ մի արտարոց բան տեղի չունեցել, ամերիկ աշխատանքային գործընթացը ինչպես։ Հրմշտոց չի եղել։ Ոչ։ Ոչ մի անգրեւները։ Չի եղել։ Մենք տեսել ենք։ Չի եղել։ Չի եղել։ Շնորհակալություն։ Դες լավոր։ Չի եղել։ Շնորհակալ ենք, դες լավ օր։ Չէ, նորմալ ամեն ինչ։ Ինչ հարց եք ժամանակ։ Ընթացիկ հարցեր, որևէ ինչ որ տենց բարդ հարց կամ ինչ որ հնչեղ հարց չէր քննա, ընթացիկ։ Ընթացիկ մեր օրակարգի հետ կապված։ Ոչ իհարկե։ Չէ՞։ Խաչատրյանն ասաց համանգի մոտ։ Դուրեմ բարի Խաչատրյանը ավելին գիտի, քան ես։ Որևէ բան չկա, ինքը հիմա իշտ։ Այսինքն միասի մտել եք նույն սենյակ տարբերվան։ Ես ավելի ուշ եմ մտել պարոն Խաչատրյանի, չգիտեմ ինչ հարց է քննարկվել, որևէ ընդմիջման հարց չկա, ժողովուրդ, ընթացիկ օրակարգային հարցեր, մեր օրակարգի վերաբերող հարցեր, որևէ բան չկա։ Որևէ բան չկա, ժողովուրդ, մենք մնացել ենք 2 օպե ընդամենը։ Որևէ հարց չկա, ընթացիկ օրակարգային հարցեր, որևէ հրմշտոց չի եղել։ Ես չեմ տեսել ամեն դեպքում։ Ինչ է կատարվում այս դերերի։ Ինչ է, բայց ի՞նչ է։ Հրմշտոց հաշի պարզել։ Ես չեմ տեսել նման բան, ես դրանից որ մտա ու դուրս եկա։ Բայց ի՞նչ է կատարվում, որպես մի ահամուր դուրս եկան եւ խմբակցության ղեկավարի սենյակ գնացին, բանդի։ Իրոք չէ։ Հաստատ ոչ մի ինտրիգային բան չկա։ Ես ամենայն դեպքում չգիտեմ։ Չէ, խմբակցության ղեկավարի սենյակ ինչի՞։ Որևէ բան դեռ չի, դեռ չի ունեցել։ Քննարկում աշխատանք։ Նորմալ է ամեն ինչ, ժողովրդան ձեր գործը։ Բայց գոնե բացատրեք ինչա, որ հասկանանք նորմալա թե ոչ։ Մենք մի օպե։ Ներող։ Ոչ մի բան, ժողովուրդ ջան։ Այ լավ էլի ժողովուրդ ջան, հանգիստ ոչ մի բան չէ։ Ինչ ա եղել ձեր աչքի առաջ։ Գորգորոց, գորգորոց։ Տես բան գոյություն չունի, չի եղել, այո։ Ընկերներով մի քիչ բարձր խոսացին, ոչ մի ավել բան։ Ինչ է լարված հարավ։ Անձնական խոսակցություն է։ Չէ։ Ինչ հարց է։ Ժողովուրդ ջան, լավ, մի օր։ Չէ։ Ժողովուրդ ջան, մի քիչ բարձր տոների մեջ խոսացին, բան դարավ։ Պատմություն դարա։ Ոչ մի խնդիր չկա։ Մենք իրավունք ունենք իմանալ բարձր տոնով ազգային ժողովի տարածքում ինչի մասին է։ Բարձր տոնով նիստերի դալիճում ենք խոսում, ոչ մի խնդիր չկա։ Նույն թեման է շարունակվում, դա թեման է։ Աշխատանքային։ Նույն թեման։ Ոչ մի ուրիշ բան չկա։ Բայց հակասում եք ժողովուրդ ջան։ Իրապե հակասում եք, դուք ասում եք աշխատանքային, ձեր միս գործընկերն ասում են միջման հարցերին քննարկում, հիմա ի՞նչ է։ Հիմի ավելի լավ չի պարզ ասել, հասկանանք սրատակ տողատակին բան չփնտրեք, պարոն Սիմիտ։ Իմ դալիճից դուրս գալա իմ ընկերոջը, ուրիշ բաներ թված է։ Հետո պարզեցին, որ դա չի, վերջ։ Ինչ չի, ինչ էր թվացել։ Կրվի, հա, ինչ որ հաշի մաքրելու բան է էքսել։ Լավ էլ ժողովուրդ ջան։ Չէ, բա ինչ։ Նոր ասում էին հրմշտոց ա եղել։ Ահա, դրա համար եմ ասում, քանի որ մենք չփորձենք այսպես ամեն մեկը երևակայությանը ծորտա։ Ահա, չէ, ուղղակի այո, մի քիչ բարձր տոների մեջ երկու բար զրուցել ենք, ավարտվել է։ Այստեղ միջանցքում ենք։ Չէ։ Չէ, ոչ մի բան։ Աշխատանքային խնդրում։ Ինչ էր այդ բարձր խոսակցությունը։ Իմ եւ Արտան Աթաբեկյան։ Մի պահ ա եղել, ոչ մի հրմշտոց, ոչ մի քաշքշոտ, ժողովուրդ ջան, պետք չի։ Մեկ ընկերներ ենք, վաղուցվա ընկերներ ենք։ Պետք չի եղել, որ որևէ մեկը որևէ մեկի հետ բարի չէ, ժողովուրդ։ Լավ, ինչ։ Քննարկում ա խոսում։ Լավ, շնորհակալություն։ Դա բանից քարտակին բոլորով դուրս եկան, պարոն Սարգսյան։ Դեյակ չեմ նոր բան չեմ կարող ասել։ Ինչպես եք վերաբերում գերմուտքի բարձրացման հարցերին։
Ես կարծում եմ, որ նման խնդիրների մասին ինչքան քիչ խոսվի, այնքան լավ։ Ինչպես մեր գործընկերները ներկայացրեցին, ամեն անգամ նման հարցեր շոշափելով, բարձրացնելով, ավելի մեծ կարևորություն եւ ավելի մեծ ուշադրություն է գրավում այդ հարցը, ինչը ես նույնպես դրան դեմ եմ եւ չեմ կիսում այդ հարցը։ Բայց խնդիր չեք տեսնում։ Որևէ նման խնդիր չկա, այսինքն Գևորգ Պապան օրենքի նախագիծ է բերել, որով ցանկանում է արգելել միասեռականների կողմից Գևորգ Պետրոսյանը կներեք։ Միասեռականների կողմից երեխա որդի գրելը, բայց Հայաստանի պատմության մեջ չի եղել այնպես դեպք, որ միասեռականները, այսինքն երեխա որդի գրեն, այսինքն բերել է օրենքի նախագիծ գոյություն չունեցող խնդրի մասին եւ անընդհատ շահարկում եւ ինչ որ որ չի եղել, հաստատ դիմի մեջ էլ լինում եղել է։ Ես եթե 25 տարվա մեջ չի եղել, բայց նոր է միտում։ Ով է ասում, որ նորը, ինչի միտում է նոր։ Ես խնդրում եմ, էլի ժողովուրդ ջան, ինչքան է սենց, չէ ոչ մի խնդրություն։ Ինչն է, ես արդեն ասեցի, իմ անձնական տեսակետային է, որ ինչքան քիչ այս մասին խոսացվի, ինքան լավ, շնորհակալ եմ։ Մեր մոտ ամենուր խնդիր առնում, խոսում ենք արսում։ Ոչ մի բան, խոսում ենք իրար։ Ես ասեցի, որ չեք հասկացել իրեն, վիճաբանություն է եղել, չեք հասկացել թե այդ պատճառը եղել։ Պարտավոր ենք սկզբից հասկանալ, նորմալ ասում եմ։ Ես հասկանեք, ինչ չէր եղել։ Գուցե պարզաբանեք, որ մենք այսպես չընկնենք։ Անձնական։ Անձնական։ Միստի ժամանակ քվեարկությունից առաջ պարոն Աթամյան։ Բայց ինչպես։ Ինչ կապ ունի ինչպես։ Դուք ազգային ժողովի պատգամավոր եք, դրա համար ենք հարցնում։ Ահա, ինչ եք ասում։ Եթե ազգային ժողովի դավիճում վիճում եք, դա արդեն անձնական չի։ Հա։ Այո։ Այդ որտե՞ղ է գրած։ Այսինքն ազգային ժողովը կարող եք այստեղ վիճաբանություն անել ու դեր չի, խոսալու տեղ է։ Ու եւ ինչ է։ Բանը վիճելու, խոսալու տեղ է, մի խառնվի իրար, իզուր անիմաստ հարց մի։ Ես անիմաստ նախագծի հետ կապ ուներ, թե չուներ։ Չէ, չէ, ոնց որ չուներ։ Բայց ինչից այդպես բուրն բռնկվեցիք ու դուրս եկաք, պարոն Աթաբեկյան։